Վագրակատու։ Վագրակատու կամ հեպարդը ամենավտանգավոր գիշատիչներից մեկն է, քանզի նա համարվում է կենդանիներից ամենաարագավազը եւ նրա սննդակարգի մի մասը դառնալու հավանականությունը չափազանց մեծ է։ Նրանք հիմնականում բնակվում են մերձավոր արևելքում եւ Աֆրիկայում։ Նրանց առավելագույն արագությունը տատանվում է 112-ից մինչեւ 120 կմ/ժ արագության միջեւ եւ ունակ են 3 վայրկյանում զարգացնել 0-ից 100 կմ/ժ արագություն։ Այսքանը։